Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Եվրոմեդիայի զրուցակիցը այսօր Ազգային ժողովրդավարական բևեռ կուսակցության քաղաքական խորհրդի անդամ Արա Պապյանն է։ Շնորհակալ եմ, պարոն Պապյան, մեր հրավերը ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Պապյան, իշխանությունները ինչ տեղեկատվության են տիրապետում, մասնավորապես Նիկոլ Փաշինյանը, որ ասում են, եթե մենք ամռանը չընտրվենք, ՔՊ-ն չընտրվի, ապա սեպտեմբերին լայնածավալ պատերազմ է լինելու։ Ո՞վ է այդ տեղեկությունը փոխանցել։ Գուցե պայմանավորվածություն կա ինչ որ, ո՞րն է ձեր տեսակետը։ Իմ տեսակետն այն է, որ սա պարզապես սպառնալիք է ժողովրդի հասցեին եւ հակասում է անգամ մի երկու ամիս առաջ իշխանությունների տարածվող այն տեսակետին, այն իբր չակերտավոր նվաճում, որ խաղաղություն է հաստատվել։ Հիմա հարց է առաջանում, հաստատվել է, թե չի հաստատվել։ Եթե խաղաղությունը կախված է բարեհաճությունից թշնամուց, ապա դա խաղաղություն չի, դա գործարք է թշնամու հետ։ Եվ արդյոք այստեղ հենց սա է հարցը, ինչ է նշանակում, եթե մենք չընտրվենք, պատերազմ կլինի։ Պատերազմ նշանակում է պիտի ենթադրում ենք, որ Ադրբեջանը պիտի լինի եւ ոչ թե ասենք Թուրքիան, հարձակվի Հայաստանի վրա։ Ինչու պիտի հարձակվի։ Բա ասում ենք մենք TRIPP ենք բերել, TRIPP-ը երաշխավորելու է։ Ի դեպ TRIPP-ի հետ կապված էլ ասում են, եթե մենք չընտրվենք, էլի TRIPP-ն է չի լինելու։ Ստացվում է բոլոր պայմանավորվածությունները, այսպես համագործակցությունները ոչ թե պետության, Հայաստանի պետության կառավարության հետ են, այլ կոնկրետ անձանց հետ են։ Ու եթե իրանք չլինեն, ոչ մի ծրագիր չի իրականացվելու։ Թե ինչպես իրենք են ասում, ԵՄ-ն է այստեղից դուրս գալու, TRIPP-ը չի լինելու, մի հատ էլ պատերազմ է լինելու։ Բնականաբար այդպես չի, օրինակ ինչ վերաբերում է երկրի պաշտպանունակությանը, ես վստահ եմ, որ եթե իրանք չլինեն, երկրի պաշտպանունակությունը հաստատ շատ ավելի ամուր ու կայուն կլինի, չի լինի ներքին պառակտում։ TRIPP-ը այս վիճակում, եթե այն չպիտի շարունակվի Հայաստանի տարածքով, մեզ բնավ պետքական չի, այդ TRIPP-ը միջանցք է ադրբեջանները իրար հետ կապող, մեզ ինչ, այս վիճակով։ TRIPP-ը կրկնում եմ իմաստ կունենա, եթե Երասխով շարունակվի մինչև Գյումրի եւ Կարս, որը քիչ հավանական եմ համարում, որտեվ թուրքերը արդեն ըստ էության մերժել են դա եւ կառուցում են Իգդիր Կարս երկաթուղին։ Որը TRIPP-ը այստեղ մի խնդիր չի։ Մյուսը, 8 տարի շարունակ իրենք խոսել են արևմուտքի հետ հարաբերությունների զարգացման, ոչինչ չեն արել։ Հետևաբար, եթե իրենք չլինեն, ես վստահ եմ, որ կարելի կլինի նույն արևմուտքի հետ, այսինքն TRIPP-ի շարունակություն կամ այլ ծրագրեր, մասնավորապես Իրան, Հայաստան, Վրաստան այդ ճանապարհը Իրանում իշխանափոխության պարագային շատ ավելի զարգացնել։ Պարոն Պապյան, TRIPP-ի հետ կապված կխոսենք, հա, մի փոքր ավելի ուշ։ Հիմա սա հասարակությանը այսպես վրա հասարակության վրա ներգործություն, ինչ որ սպառնալիքներ են, թե իրոք հնարավոր է ինչ որ տեղեկատվության են տիրապետում իրենք, որտեվ մի անգամ չեն ասում, այսպես անդադ նույն թեզը կրկնում են։ Կրկնում են, որտեվ իրենց մոտ սովորություն է, Նիկոլ Փաշինյանը ինչ ասեց, պիտի բոլորը կրկնեն, անկախ թե ինքը ինչ է ասում։ Եթե վաղը Նիկոլ Փաշինյանը լրիվ հակառակն ասեց, էլի կրկնելու են։ Ոչ, դա տեղեկություն չի այն առումով, որ հստակ սեպտեմբերի վրա, պարզապես հարցը հետևյալն է։ Իրենց մտայնությունը այսպես է, որ մենք ենք այդ բարեհաճությունը գնում Ալիևից վճարելով Հայաստանի շահերով, հաջորդ իշխանությունը չի լինելու այդքան ստորաքարշ, այս բառը օգտագործենք, հետևաբար կբերի պատերազմի։ Բայց գիտեք, հայտնի չարի վերջի պատմություն, երբ որ դուք զավակներովդ վճարում ես, որ աղվեսը կացինը չբերի եւ չկտրի ծառը, այդ զավակներիդ մի օր վերջանալու են, դու անդադ չես կարող վճարես։ Նույնը Հայաստանի շահերի մասին։ Փրկագին չի ունենալու Հայաստանը, ինչ որ մենք ասել ենք, հիմա էլ ենք կրկնում, որ սա այն ինչ որ իրանք ասում են խաղաղություն, սա խաղաղություն չի, որովհետև խաղաղությունը միայն ռազմաքաղաքական հավասարակշռության վրա է խարսխված, իսկ այն ինչ որ բարեհաճության վրա է, դա այնքան է, քանի դու կարող ես այդ բարեհաճությունը գնել, բայց հաշվի առնելով, որ օրըստօրէ Ադրբեջանի կողմից աճում են պահանջները եւ գալու է մի պահ, որ հնարավոր չի լինելու այդ պահանջները բավարարել, մասնավորապես հենց նույն այն ինչ որ իրենք շատ խոսում են, արևմտյան Ադրբեջան հայեցակարգով հարյուր հազարավոր ադրբեջանցիներ բերել, այստեղ տեղակայել, տեղավորել, իրենց համար մսկիթներ կառուցել, իրենց անվտանգությունը ապահովել, դա հնարավոր չի լինելու, դա լինելու է կազուս բելլի, այսինքն պատերազմի պատրվակ, եւ լինելու է։ Իհարկե Նիկոլ Փաշինյանը դա բացատրելու է, որ ես չեմ այդ պատճառով, բայց ընդհակառակ հենց այս քաղաքականությունն է։ Ինքը 2000 20 թվականից առ այսօր գոնե 6 տարի ժամանակ ուներ բանակը վերակազմավորելու, մենք դա չտեսանք։ Բայց իրենք ասում են, մենք տեսեք ինչ նախագծեր ենք իրականացնում բանակի հետ կապված, զենք ենք ձեռք բերում տարբեր երկրներից։ Ընդ որում այսպիսի մի թեզ էլ էին առաջ տանում, ասում են, մեզ տարիներ շարունակ այլ երկրները միայն նրա համար, որ ՀԱՊԿ-ին անդամակցել ենք, մեզ զենք չեն վաճառել, իսկ հիմա քանի որ մենք այսպես բալանսավորված քաղաքականություն ենք վարում, մեզ անգամ ՆԱՏՕ անդամ երկրները զենք են տալիս։ Սուտ են ասում, անգամ ՆԱՏՕ անդամ երկրները մեզ զենք են վաճառել։ Ես 2 տարի գլխավորել եմ արտգործնախարարության անվտանգության համագործակցության վարչությունը, որի մեջ ես առանձին բաժին ունեի ՆԱՏՕ-ի հետ համագործակցության։ Մենք սերտորեն համագործակցել ենք շատ ավելի բարձր կարգավիճակով, քան այսօր։ ՆԱՏՕ-ի անդամ Ֆրանսիան եւ Գերմանիան ոչ թե մեզ ծախել են, մեզ անվճար տվել են Միլան հակատանկային հրթիռներ այն ժամանակ, երբ որ Ռուսաստանը մոտ 1000 տանկ եւ զրահամեքենա ծախեց եւ այլն, դա եղել է։ ՆԱՏՕ-ի անդամները տվել են, խնդիրը կամ եղել է փողի պակասը, կամ ոնց ասած մեծ խանդավառ ձգտում չի եղել։ Իսկ ինչ վերաբերում է Իսրայելին, Իսրայելը ընդհանրապես խնդիր չի ունեցել։ Էլի ես արդեն իմ պաշտոնից դուրս կարգավիճակով Իսրայել եմ մեկնել, բանակցել եմ մարդկանց հետ, իրանք խնդիր չեն ունեցել։ 1.5 միլիարդ դոլարի զենք պատրաստ են մեզ վաճառելու, մինչև Ադրբեջանի, այդ թվում նաև դրոնները։ Պարոն Պապյան, այսօր իշխանությունները այսպիսի, հա, քաղաքականություն են վարում, իրենք ասում են, որ այն մենք տարիներ շարունակ խոսել ենք Արցախ, հա, խոսել ենք մեր անկախության հռչակագրի մասին, իրականում սրանք մեզ հետ են պահել զարգացման ուղուց, հիմա ավելին ասում են, որ նոր սահմանադրությունը, որը տեքստը շուտով արդեն կլինի, հա, ինչպես իրենք են խոստացել, այնտեղ հղում չի լինելու անկախության հռչակագրին, քանի որ դա իրենց խոսքով կոնֆլիկտի հռչակագիր է։ Ու առհասարակ ասում են, երբ որ մենք խոսում ենք Արցախի մասին, անկախության հռչակագրի մասին, այդպես հիմք ենք տալի, որպեսզի հայելային կերպով Ադրբեջանում էլ խոսեն արևմտյան, այսպես Ադրբեջանի մասին, վերադարձի մասին, այսպեսի համեմատականներ են տանում, ասում են, որ Արցախը առհասարակ անկախության հռչակագիրը մեր վտանգ է, մի նոր պատերազմ է բերելու։ Նախ ես ուզում եմ հիշեցնել, որ մի 2 տարի առաջ նույն իշխանությունը ասում էր, որ եթե իրենք պահանջում են, որ մեր սահմանադրությունը փոխենք, հանենք հղումը անկախության հռչակագրի, իրանք եւս պիտի փոխեն, քանի որ իրենց անկախության հռչակագրի մեջ կան ձևակերպումներ, որ Զանգեզուրը, Վայոց ձորի մի մասը իրենցն է։ Սա մեկ։ Այսինքն ուր կորավ այդ պահանջը, եթե իրենք դուք ասում եք կա, իրենք չեն փոխել։ Մյուսը, նաև որ դե լավ, այսօր չենք խոսում, դուք թույլ չեք տալի, որ մարդիկ Արցախի մասին խոսան։ Բա ինչու են իրենք շարունակում խոսալ արևմտյան Ադրբեջանի մասին։ Այ եթե դա լիներ զուգ Դե ստացվում է հա, մենք ենք հիմք տվել, Հայաստանը։ Բայց հիմքը տվել ենք, հիմա չենք տալիս, չէ՞։ Իրենք ասում են, այ եթե մենք խոսանք, իրենք էլ խոսան։ Չենք խոսում, դե թող դադարեցնեն։ Յուրաքանչյուր օր դա բաներն է, հաշվարկներն են ցույց տվեցին, որ վերջին 100 օրվա ընթացքում ադրբեջանական պաշտոնական լրատվությունը ավելի քան 100-130 քանի հրապարակում է արել արևմտյան Ադրբեջանի մասին, եւ այդտեղ անգամ խոսքը չի գնում զուտ այն առումով, որ վերադառնան ապրեն Հայաստանում, չէ, պիտի վերադարձնենք մեր պատմական հողերը։ Նայեք, այս ամբողջ ամեն ձև կարելի է ներկայացնել, բայց երբ որ մենք չենք տեսնում Ադրբեջանի ներսում համարժեք փոփոխություններ, վստահաբար կարող ենք ասել, որ իրենք ընդհակառակը ոգևորվում են այս մեր զսպվածությունից։ Պարոն Պապյան, իսկ անկախության հռչակագիրը փաստորեն եթե հաջողվի հանրաքվեի միջոցով անցկացնել, այլևս չի լինելու, որ այսպես մեր պետության, հա, հիմքն է, այսպես անձնագիրն է կարելի ասել, նոր սահմանադրության մեջ այն բացակայելու է։ Սա ինչ հետևանքներ է ունենալու արդեն մեր հետագա ընթացքի վրա։ Գիտեք, մի քիչ անհեթեթ իրավիճակ է, որովհետև անկախ նրանից դու քո անձնագրի մեջ ինչ կգրես, քո ծննդականը մնում է անփոփոխ, չէ՞։ Հիմա այդ փաստաթուղթը մեր պետության ծննդականն է։ Հիմա որ դու հղում հանում ես, միևնույն այդ փաստաթուղթը այնտեղ կա։ Հետևաբար, երբ որ մենք համեմատում ենք նաև այլ երկրների անկախության հռչակագրի հետ, որոնք հարյուրամյակներ առաջ են հաճախ եղել 17-րդ դարում, 18-րդ դարում, գիտեք, այնպիսի բաներ կա, այնպիսի հղումներ կա, այնպիսի սահմանների մասին են խոսում, բան, որ այսօրվա իրականության հետ կապ չունի, բայց որևէ մեկը չի փոխում, որևէ մեկը հղումը չի անում, դա շատ բնական երևույթ է։ Հետևաբար իբր այդ պատրվակով մեր հարաբերությունները բացատրել Կոնֆլիկտի հռչակագիր, ինչպես Նիկոլ Փաշինյանը որ խոսում էր, ես հիշում եմ, ինքը սկզբից այն էր, դե, որ իբր թե Արցախն է պատճառը։ այ որ Արցախը չլինի, չի լինի պատճառը։ Հետո բերեցին 18։ Հիմա էլ ասում են սահմանադրություն։ 18 կետ, սահմանադրություն 18-ից դուրս է։ Մենք արդեն մոռացանք, որ այդ 18 կետը, որոնք այսպես ասած իբր թե խաղաղության պայմանագրի կետերն են, այնտեղ մի 3-4-ը կար, որ իրանք ասում են, չէ, չէ, մենք երբեք սա չենք ընդունի։ Սա արդեն 18-ից դուրս պահանջներն է, եւ էլի են լինելու պահանջներ են, սա է հարցը։ Սա անվերջ նույն Նիկոլ Փաշինյանն ասում էր, եթե ես իմանամ որտեղ է այդ զիջումի վերջը, ուրիշ բան, ես չգիտեմ։ Դա իր խոսքերն է, եւ որևէ մեկը չգիտի։ Իսկ այն որ Ալիևի եւ Թուրքիայի նպատակը Հայաստանի պետականության վերացումն է, դա միանշանակ է։ Եւ այստեղ կա մի սկզբունքային սխալ, որ անում է քաղաքացիական պայմանագիրը, չէ, սխալ ասացի, ոչ թե քաղաքացիական, Նիկոլ Փաշինյանը, որտեղ քաղաքացիական պայմանագիր չկա նման կուսակցություն։ Կա Նիկոլ Փաշինյան, իր նազիր վեզիրներով ոնց ուզում են, այնպես էլ անում են։ Թող որևէ մեկը չասի, որ դա կուսակցություն է, որտեղ կուսակցության ներսում լինում է բանավեճներ, քննարկումներ։ Իրենք ասում են, մեր պես ժողովրդավար թափանցիկ տեսել եք կուսակցություն, անգամ մեր ներքին ընտրությունները ուղիղ եթերում տալիս ենք, բանավեճեր։ Այո, բայց դա ընտրություններ չէր, դա էլի Նիկոլ Փաշինյանի կամքի թելադրանք էր, ոնց ուզում էր, ասենք ով որ Նիկոլի հետ մոտ էր, նա էլ անցավ եւ այդ ձևա։ Մենք տեսել ենք 18 թվականի իրենց թիմը եւ 21-ի, ով որ քիչ գովաց Նիկոլին չանցավ, նույնն էլ հիմա սա է։ Չէ, խնդիրն այն է, որ չկա այդ ժողովրդավարությունը, բայց դա դնենք մի կողմ իրանց այդ կուսակցություն։ Նիկոլ Փաշինյանի սխալը հետեւյալն է, որ ինքը կարծում է, որ Ադրբեջանի կամ Թուրքիայի քաղաքականությունը մեր նկատմամբ Հայաստանի Հանրապետության ձևավորվում է մեր քաղաքականությամբ կամ անգամ մինչև իսկ ծաղի ասել խոսույթի հիման վրա իրենց նկատմամբ։ Բնավ այդպես չի։ Իրենք առաջնորդվում են իրենց ազգային պետական շահով։ Իրենց ազգային պետական շահը նա է, որ իրենք պիտի անխափան հնարավորինս, արդեն անխափանը ստացան միջանցքը, բայց հնարավորինս լայն կապ ունենան եւ նաեւ պիտի այն հնարավոր բոլոր վտանգները չեզոքացնեն։ Հիմա դա միջանցք է, թե իսկապես TRIPS նախագիծ է։ Դա միջանցք է։ Ամերիկայի մասնակցությամբ։ Այո, Ամերիկայի մասնակցությամբ։ Չէ, բայց ի վերջո Ամերիկայի չի, մենք չգիտենք։ Դա Ամերիկա էլ չէ, դա մի ընկերություն է, որի մասնավոր ընկերություն է, որի 74%-ը այսօր պատկանում է ամերիկյան ընկերության, կոչվում է Trip Development Company, որը իրավունք ունի իր բաժնետոմսերը վաճառելու կամ նվիրելու։ Թե վերջը ում է նվիրելու եւ ծախելու, մենք դա էլ չգիտենք։ Իսկ ձեզ։ Իմ կարծիքով այդտեղ Ադրբեջանն է մաս կազմելու, որովհետև ամերիկյան BlackRock ընկերությունը, որ ամենամեծ ներդրումային կազմակերպություններից մեկը, բանակցություններ է վարել եւ վարում է Բաքվում նրանց ֆինանսները ներքաշելու, այսինքն խնդիրը կարող է բացահայտ չլինի, բայց օֆշորային ընկերության միջոցով, այսինքն դա լինելու է իմ կարծիքով ի վերջո, այս լինելու է Ադրբեջանը, Թուրքիան, Իսրայելը։ Հիմա պարոն Պապյան, չի ստացվում, որ այս TRIPS նախագծից շահելու են միայն Միացյալ Նահանգները, Թուրքիան եւ Ամերիկան, իսկ Հայաստանը այսպես դատարկաձեռն։ Ես ասեցի, եթե այս ճանապարհը շարունակություն չունենա Երասխով դեպի Գյումրի եւ Կարս, արդեն ասել եմ, շահելու է միայն Ադրբեջանը եւ մյուսները։ Անգամ բանն էլ շահ չունի Ամերիկան շատ, զուտ այդպես ասած իր ներկայությունն է, այն էլ հիմա Այ այդ էի ուզում հարցնել, այս նոր պայմաններում տարածաշրջան Իրան, Միացյալ Նահանգներ որքանով է կենսունակ TRIPS-ը։ Կենսունակ չի։ Այ եթե Իրանում եղավ իշխանափոխություն եւ Իրանում եկան արևմտամետ ուժեր, այդ դեպքում այս TRIPS-ը կորցնում է եւ Միացյալ Նահանգների եւ Իսրայելի համար իր կարեւորությունը։ Սա մնում է միայն ադրբեջանական միջանցք, բայց անգամ այս դեպքում եթե 2.8 միլիարդ դոլար Թուրքիան վարկ վերցրած չլիներ կառուցելու Նախիջևան, Իգդիր, Կարս երկաթուղին, մենք կարող ենք մտածել, որ ինչ որ մի ժամանակ կարող է սկսեն օգտագործել Երասխ Գյումրի հատվածը, բայց մարդիկ արդեն սկսել են օգոստոսի 24-25-ից անցյալ տարվանից, այսինքն դուք պատկերացնում եք, չէ՞, 10-ին ստորագրվեց TRIPS-ի հարցը, երկու շաբաթ հետո իրանք սկսեցին շինարարությունը արդեն դա կառուցելու։ Եվ դա տնտեսապես շահավետ չի 2.8 միլիարդ ծախսել, բայց սա հենց ցույց է տալի, որ իրանք որևէ ցանկություն չունեն համագործակցության գնալ Հայաստանի հետ։ Հետաքրքրվածություն չունեն։ Չունեն, իրանց համար Հայաստանը պետք է պահել մեկուսացման մեջ, Հայաստանին խեղճացնել, դատարկել եւ հարմար պահին պարզապես կուլ տալ։ Հիմա հետագա այս ապագան TRIPP-ի ինչպես եք տեսնում այս նոր իրողությունները մտածաշրջանային։ Դե բանակցությունները կշարունակեն ամերիկացիք այդ ֆինանսների ներգրավելու առումով, շատ մեծ ֆինանսներ չեն, այնտեղ 200 միլիոնի խնդիր, այն դիշ որ ասում են միլիարդների շահ։ Նախ ասեմ, Հայաստանը տնտեսապես այս վիճակում TRIPP-ից տարեկան ունեցել ունենալու է 2-ից 3 միլիոն դոլար շահույթ։ Շահույթ էլ չէ, եկամուտ, թե տակի ինչ կմնա, այդ էլ չգինա։ Այդ ա լինելու, այդ սա հեքիաթները որ պատմեն, մենք գները Դե ասում են հետագայում տարեց տարի այդ Հայաստանի մասնաբաժինը բարձրանալու է 24-ից։ Ոնց է բարձրանալու։ Դե հիմա 24 ու 49 տարի հետո դու կարող ես բան անես, հա, այն ասենք մինչև 51% հասցնես, բայց 49 տարի հետո, տեսեք հələ 40 տարի մեկ նույն ձևի դու պիտի փող ունենաս այդ ամբողջը առնելու, բա ինչ ես տալի, որ վաղն էլ առնես, այդ չտայր, այսինքն էս հասկանալի չէ այս ամբողջի իմաստը։ Նայեք, սա հերթական զիջումն էր Ադրբեջանին, պարզապես սրա դիմաց մեր միակ շահածը տնտեսական չի, միակ շահածը եղել է զինադադար 2-ից 3 տարով, այսինքն մենք տվել ենք սա Ադրբեջանին, որպեսզի ստանանք Թրամփի բարեհաճությունը իր սեփական անունի համար, այսինքն մենք եւս ես խաղաղություն բերեցի 8-րդ, 9-րդ, այսինքն խաղաղություն եւ այլն, որ ինքը կզսպի Ալիևին։ Բայց այն որ սկսել է բանը խոսալ Նիկոլ Փաշինյանը պատերազմի մասին, այդ նշանակում է, էս իր ամբողջ խոստումները ինքն է ջրում։ Եւ ոնց ասած, այն TRIPP-ների մասին Թրամփն էլ պիտի լսի։ Պարոն Թրամփ, ուրեմն ասում են, որ այս ձեր երաշխիքը բանի պետք չի։ Չեք ուզում մի հատ միջամտեք, ասեք, որ պետքա թե պետք չի, որովհետեւ եթե դուք ասում եք խաղաղություն եմ բերել եւ այդ խաղաղությունը սեպտեմբերին չի լինելու, ուրեմն դուք խաբել եք։ Իսկ եթե խաբում է Նիկոլ Փաշինյանը, իրան ասեք, թող չխաբի, էլի, հերիք եղավ։ Պարոն Պապյան, քանի որ ընտրություններին բան չմնաց, այսպես ասած, մի քիչ խոսենք, հա, սպասվող ընտրությունների մասին, նախ ուզում եմ իմանալ ձեր ուժը ինչ որոշում ունի, մասնակցելու եք թե ոչ։ Օրինակ, քաղաքացիական պայմանագիրը ասում է, որ մենք ակնկալիքներ ունենք 65%-ի։ Ինչպիսի պատկեր եք ակնկալում ընտրություններից։ Մենք դեռ վերջնական որոշում չունենք, որոշումը առնվազն մի քանի, առնվազն 3 կարևորագույն հանգամանքից է կախված, քննարկում ենք, տեսնենք եւ դա կասենք դրա վերաբերյալ։ Այն ինչ որ խոսում են, ասենք իբր թե 2/3 քվե եւ այլն սահմանադրական մեծամասնություն, դա իրատեսական չի։ Կարող է քաղաքացիական պայմանագիրը իր ֆինանսական, իր հատկապես վարչական, իր զանազան այսպես ռեպրեսիվ միջոցներով հավաքել 30-35% ամենաշատը։ Սա ամենաշատը կարող է հավաքի, բայց ինքը կփորձի իր հետ իր արբանյակ 1-2 կուսակցություն, մեկին ազգայինի անվան տակ, մյուսին արևմտամտի անվան տակ խորհրդարան անցկացնի, որպեսզի ուժային ինչ փոփոխություններ կլինեն կուսակցական նոր խորհրդարանում։ Շատերը օրինակ ասում են, որ Հայաստան դաշինքը այսպես անգամ մտնելու խնդիր ունի խորհրդարան։ Գուցե, այստեղ Հայաստան դաշինքը չի ընդդիմության, իմ կարծիքով ընդդիմության հիմնական հավակնորդը Հայաստան դաշինքը չի, հիմնական հավակնորդը այդ հզոր Հայաստանն է։ Ուժեղ Հայաստան։ Ուժեղ Հայաստան, հզոր ավելի ճիշտ է, բայց ուժեղ Հայաստան, նա, որովհետև ի վերջո մենք գիտենք էլի, որ ժողովրդի վերաբերմունք, այսպես ասած, նախկինների եւ այլն այդ ամբողջ հարցը։ Եւ կան բազմաթիվ այդ ուժեր։ Հիմա մենք, եթե անգամ որ մենք էլ մասնակցենք, մենք պիտի փորձենք մեր խնդիրն է խորհրդարան մտնելը, այսինքն եւ խորհրդարանում տեղ ունենալը, բայց մենք իրատես ենք, էլի, մենք հաստատ ճիշտ է, որոշ նոր ուժեր կա, որ առանձնապես բան չեն ասում են, մենք կմտնենք, չգիտեմ, իշխանություն կձևավորենք, չէ։ Իսկ դաշինքի վերաբերյալ քննարկումներ այս պահին կան։ Մենք ինչ որ դաշինքի, կոալիցիոն այսպես մասնակցության։ Չէ, չեմ կարծում, չէ։ Եթե մասնակցեք առանձին։ Այո, եթե ամենայն հավանականությամբ վերջնական չունենք, բայց իմաստ չեմ տեսնում, այսինքն որևէ դաշինքի։ Իսկ որ դեպքում հնարավոր կլինի թույլ չտալ գործող իշխանության վերարտադրությունը, դա հնարավոր է թե ոչ։ Այո, հնարավոր է, հնարավոր է, դա այն է, որ երկրորդ, երրորդ եւ եթե ասենք չորրորդ այդ ուժերը, այսինքն եթե 4-ը կուսակցություն կամ դաշինք անցնի խորհրդարան, այդ 3-ը այսինքն միավորվեն, չգիտեմ, մեկի դեմ եւ այլն։ Այսինքն հետընտրական։ հա, հետընտրական, այսինքն ով որ անցավ, այսինքն լինի կոալիցիոն կառավարություն, պարզ ասած։ Եվ ամեն դեպքում ես կարծում եմ կոալիցիոն կառավարություն լինելու, անկախ թե ով կա ախտիկը, ես չեմ տեսնում, որ ուժ ոչ թե 2/3, այլ 50%։ Բայց իշխանությունը շատ վստահ են ՔՊ-ն։ Դե իշխանությունը վստահ ասում էր, այ 1-2 տարի հետո ես ցելոֆանի տոպրակները թղթի տոպրակների կփոխեմ, անցել է 5 տարի, անգամ Դե սա իրանց իշխանության հարցն է։ Իմ ասածը, եթե տարական հարցերը չեն կարողանում մարդիկ լուծեն, այ այսօր առավոտյան ես էլի տեղ պիտի գնայի, պատրաստվում էի, սափրվեի, լույսը կտրեցին, հոսանքը կտրեցին։ Սա արդեն այս շաբաթ երրորդ դեպքն է։ Հիմա վերցրել եք լավ կառավարվեք, չեք կարողանում լավ կառավարել։ Առաջ նման բաներ չկար։ Ես չգիտեմ, ես ասում եմ ինչ իմ փորձից է, այսինքն ելնում, ես գիտեմ, այս մարդիկ չեն կարողանում կառավարեն, այս մարդկանց որևէ խոստում իրականության չեն կարացել ասնեն։ Էն էլ որ ինչ որտեղ իրանք հաջողություն, օրինակ մարդիկ ասում է, տեսեք, չէ, իրանք հա, հաջողության ասնում քանդելու, քայքայելու առումով։ Էն էլ այդ հաջողություն կա, որտեղ իրանք չեն քանդողն ու քայքայողը։ Ադրբեջանն ա, Թուրքիան ա, այլ ուժերը դրսից ոնց որ ասած դա անում են, արդյունք է դա, բայց դա լավ արդյունք չի։ Որևէ բան, ասենք այդ հայտնի ասֆալտի գովազդը, որ ասֆալտ, ասֆալտ, տեսանք, մի հատ անձրև է գալիս, սրբում տանում է այդ ասֆալտը կամ բանը, այդ դա խնդիրը ավելի, այսինքն, եւ կա ֆունդամենտալ, հիմնակարային սխալ, այսինքն աշխարհընկալման, եւ կա նաեւ տակտիկական սխալ իրենց մոտ։ Պարոն Պապյան, նայեք, իշխանությունները համարվում են այսպես սիրելի թեկնածու, ոչ միայն այսպես, հա, Թուրքիան է իրենց աջակցություն հայտնե, Ադրբեջանն է ասում, որ իրենք գործող իշխանության հետ Հայաստանի կարող ենք համագործակցել, նաև Եվրոպան, երբ որ ԱՄՆ փոխնախագահը Վենսը եկավ կրկին, այսինքն տարբեր աշխարհաքաղաքական կենտրոններ, ընդ որում ուժեղ մեծամասնությունը, գործող իշխանության այսպես արած սատարում են։ Ու սա բնականաբար նաև իր ազդեցությունն է ունենալու ընտրությունների արդյունքների վրա։ Հիմա հարցը որն է, ինչու է սատարում։ Այո, ինչու է սատարում ու կարող ենք ասել, որ այսպես ասած ԱՄՆ-ի, Եվրոպայի սրտի թեկնածուն է ՔՊ-ն, իրենց նախընտրելի ուժն է։ Ցանկացած արտաքին ուժի համար ցանկալի է Հայաստանում քիչ քմահաճ, զիջումների գնացող, խնդիրները իր հաշվին լուծող։ Աշխարհի համար կարևոր է, որ այդ հակասություններ, հակամարտություններ լուծվեն։ Կլուծվեն դրանք արդարության սկզբունքի հիման վրա, թե արդար չեն լինի, ինչ որ միազգի ու պետության կլինի, եթե դու համաձայն ես որպես պետություն դրան գնում ես, իրենց համար միևնույնն է։ Հիմա եթե Հայաստանի իշխանությունները պատրաստ են հայ ժողովրդի շահերի հաշվին գնան զիջումների եւ կայուն վիճակ, իրանք սա են ուզում։ Այս փուլում, այս փուլում կարող ասեմ ինչու այս փուլում։ Այս փուլում իրանց խնդիրն է հիմնականում ռուսական ազդեցության թուլացումը, եւ եթե դուք նկատում եք, քարոզչությունը իշխանության հենց այդ ոլորտում է, այ որ մենք չլինենք կգան պրոռուսական ուժերը, ռուսական ազդեցությունը կմեծ, բայց իսկ ում ազդեցությունը Հայաստանի վրա մեծ։ Ձեր իշխանության օրոք մեր տնտեսական կախվածությունը Ռուսաստանից 2.5 անգամ շատացել է։ 17-18% էր արտահանումը, հիմա 35-36 է դարել մենք եւ այլն, այսինքն այդ ազդեցության, բայց իրանք կարողանում են դա ներկայացնել եւ այդ եթե ժողովրդին վախացնում են պատերազմով, արևմուտքին էլ վախացնում են այդ ռուսական ուժերով եւ այլն։ Հիբրիդային պատերազմ էսպես ասած։ Հազար այդ ձև, հա, բաներ են ասում, սա են ասում։ Բայց այդպես էլ չհասկացանք ինչ է դա, ով է տանում հիբրիդային պատերազմը։ Հիմա դա այս վիճակում է։ Մենք են կուսակցությունը, որ մեր եւ ընտրությունների եւ քաղաքական ծրագրի մեջ միակն ենք եղել, որ հստակ գրված է դաշնակցային հարաբերությունները ԱՄՆ-ի հետ։ Մենք շարունակում ենք այդ տեսակետին մնալ։ Բայց քանի որ այսօր խնդիրը այդ արևմուտքի խնդիրն է, Ռուսաստանի թուլացումն է, իսկ մենք ասել ենք, որ Ռուսաստանը թուլանում է եւ Ռուսաստանը գնացող է։ Այ գալու է պահը, մենք չգիտենք, այ հիմա կլինի թե բան, այ երբ որ, բայց դա կախված է Իրան արևմուտք հարաբերություններից։ Հենց Իրան արևմուտք հարաբերությունները լավացան, այդ դեպքում արևմուտքի եւ Իսրայելի թիվ 1 թշնամին դառնում է Թուրքիան։ Եվ եթե այսօր շահագրգռված են, որ Հայաստանում թրքահաճ իշխանություն լինի, որովհետև դա բերում է Ռուսաստանի թուլացման, այդ պահից ուզել են, որ Հայաստանում լինի ազգային, ինչ որտեղ էլ ազգայնական իշխանություն, ուժեղ տնտեսությամբ, ուժեղ ռազմական բաղադրիչով եւ ինքնուրույն պետություն, որովհետև այդ պետությունը լինելու է իրենց համար դաշնակից, իրենց հիմնական թշնամու դեմ։ Հիմա խնդիրն է նա, մենք ինչքանով կդիմանանք մինչև այդ ոնց որ օրերին հասնելը, եւ ինչքանով դա մոտ կլինի, շատ այլ եմ ասում, դա արդեն արտաքին գործոններից է կախված, բայց ես հույս ունեմ, որ դա արագ է լինելու։ Այսինքն Իրանում իշխանափոխություն պիտի լինի այս տարի։ Ինչ նկատի ունեք ավելի արևմտամետ ուժեր։ Իհարկե, իհարկե, իշխանափոխություն արևմտամետ ուժեր, որը կբերի նրան, որ Ադրբեջանի ստրատեգիական կարևորությունը արևմուտքի եւ Իսրայելի համար կտրուկ կընկնի, որը կբերի նրան, որ իսրայելա-թուրքական հարաբերությունները կտրուկ կսրվեն, հատկապես Սիրիայում եւ այլն, որ նշանակում է Իսրայել Իրան հարաբերությունները կսերտանան եւ կստեղծվի լուրջ առանցք ընդդեմ Թուրքիայի, որտեղ Թուրքիան հիմնական այսօր իսլամական, այսպես ասած, ծայրահեղականության աջակցողն է, եւ շատ պաշտոնյաներ եւ ոչ պաշտոնյաներ միանշանակ նշում են, որ Իրանից հետո հաջորդ թիրախը Թուրքիան է։ Հիմա այդ պարագային կրկնում եմ, եթե այսօր ամեն ինչ անում են, որ Թուրքիան ազդեցությունը կարողանա արտածել Հայաստանի վրայով դեպի Ադրբեջան եւ Միջին Ասիա, արդեն ինքը այդ կարևորությունը դադարելու է, հակառակն է։ Պետք է զսպել Թուրքիայի նկարտումները, հիմնական գործողները գետնի վրա լինելու են քրդերը, պետությունները այս բանի մեջ լինելու է Իսրայելը, Հունաստանը, Կիպրոսը եւ պատահական չի այդ խնդրի ձևավորումը, եւ այդտեղ այդ երրյակին շատ կարեւոր է, որ եթե ոչ ուղղակիորեն միացած, այլ գոնե այսպես աջակից լինի Հայաստանը։ Ես ուզում եմ հիշեցնել ձեզ, այս որ մեծ-մեծ խոսում այս իշխանություն, մենք սա ենք անում, դուք ոչ բան չեք կարողանա։ Այ մենք անում էինք։ Մենք ձևավորել էինք Հայաստան, Իրան, Հունաստան առանցք քաղաքական եւ ռազմական, ենք կարածական, մենք ձևավորել էինք Հայաստան, Իրան, Թուրքիա տնտեսական առանցք, որից գազի եւ նավթի խնդիրներով եւ այդ ամբողջը մենք արել էինք։ Այն ժամանակները, որ ամեն ինչի պակաս ուներ Հայաստանը, մեր եւ անգամ մեր դեսպանատները եւ մեր նախարարությունը թուղթ չունեին, որի վրա պրինտերով կարնային որոշումը տպեին։ Իրանք մոռանում են, որ իրանք խիստ արտոնյալ վիճակում են, իրանք ոնց ասում են փողի պակաս չունեն։ Իսկ մենք ամեն ինչի պակաս ունենք 90-ականներից այդ, բայց կարողացել ենք այդ սղության մեջ երկիրը ոտի կանգնացնել եւ կորուստներ չունենալ։ Իսկ իրանք այս ամեն ինչով հանդերձ ամեն ինչ կորցրել են, հիմա ստորաքարշությամբ են զբաղվում։ Դուք հասկանում եք, խոսում են ինքնիշխանության պահպանում, մենք հասել ենք մի վիճակի, որտեղ քո տուն է եկած հյուրին առանց Ալիևի կարծիքը հարցնելու դու չես կարող անգամ գիրք նվեր տաս, որովհետև ասում ես, չէ, ինքը կնեղանա, վատ կընկալի։ Ազատում են աշխատանքից։ Հա, Որում առանց թաքցնելու, որ հենց ինչ հրամանով է եղել։ Այո, հենց սա ցույց է տալիս ինչ ինքնիշխանության մասին, այսինքն խոսքը, եւ ամենուր է այդ ձև։ Մենք տեսնում ենք դասագրքերը, մենք տեսնում ենք անվանափոխությունները, այդ ամբողջը տեսնում ենք։ Էլի եմ ասում, նրանք փորձում են բարեհաճություն գնեն, դա հնարավոր չէ։ Շնորհակալ եմ ձեզ զրույցի համար, պարոն Պապյան։ Խնդրեմ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Ազգային ժողովրդավարական բևեռ կուսակցության քաղաքական խորհրդի անդամ Արա Պապյանի հետ։ Ձեզ հետ Քրիստինե Մուշեղյանն է, շնորհակալ եմ եթերին հետևելու համար, կհանդիպենք։